Ես Սոնան եմ, ես Երևանից եմ։ Կրթությունը կարևոր է մարդկանց համար, քանի որ այն զարգացնում է մարդկանց աշխարհայացքը, աշխարհընկալումը, եւ մարդը ստանում է ամբողջ, օրինակ, պատմություն սովորելով, սովորում է ամբողջ մարդկության փորձը ու ընկալում է այն յերովին։ UWC-ի ուզում եմ ընդունվեմ, որովհետեւ ուզում եմ խորացնել իմ գիտելիքները, հմտությունները։ UWC-ին սիում սովորելով տարբեր երեխաների հետ ամբողջ աշխարհից, կհասկանամ իրենց տեսանկյունը, կփոխանակեմ իմ փորձը, իմ կրթությունը, գիտելիքները, իմ հավատմունքները, ու յուրովի կսկսեմ հասկանալ այն բաները, որոնք, օրինակ, հիմա իմ համար սովորական են թվում։ UWC-ում սովորելուց հետո ես ավելի մեծ մասշտաբով կսկսեմ ընկալել աշխարհը, ավելի լավ կհասկանամ այն, ու ավելի օգտակար կկարողանամ դառնալ մարդկանց։